Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Նախագահ Արմեն Աբրահամյանն իր շնորհավորանքները հղել է Միացյալ Նահանգներու 46-րդ նախագահ Ջո Բայդենին։ Վիդալի Բալասյանը Արցախի դեֆակտո ղեկավար։ Հարցազրույց Արևմտյան Հայաստանի պատգամավոր Սիմոն Դարոնյանի հետ։ Հարցազրույց Ադրբեջանի հարցերով փորձակետ Արմինե Ադիբեկյանի հետ։ Թուրքիան սատրանքներ կգնե Արևելյան Միջերկրական և Արցախի մեջ Բոմբեյով։ Միջնադարյան հայ քաղաքականության 5 փոխարներ հասանելի են անգլերեն լեզվով։ Հայաստանի պատմամշակութային հուշարձաններ թեմայով նամականիշեր են շրջանառության տրված են։ Բարոն Նախակա, իմ և Արևմտյան Հայաստանի հայ ժողովրդի անունով մեր ամենաչերմ շնորհավորանքները կհղեմ ձեզ նախագահական ընտրություններուն ունեցած հաղթանակի կապակցությամբ, որը իսկապես հաղթանակ է անկախ պետություններու համար։ Այս կանայք և դղամարդիկ, ովքեր նախկին ժամանակ կհավատային Ամերիկայի Միացյալ Նահանգներու ազնիվության և ազատության արժեքներուն, այսօր երանթորեն պաշտպանված են։ Ամերիկայի Միացյալ Նահանգներ առաջին համաշխարհային պատերազմի դարիներուն ամերիկացի թեսպան Անրի Մորքենդաուի զեկույցներու և հուշագրություններու շնորհիվ միջազգային հանրության առաջին բացահայտեցին Կոստանդնուպոլիսի մեջ հայ ժողովրդի դեմ կատարված հանցագործությունները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որոնք կվկայեն, որ արդարությունը, ժողովրդավարությունն ու ազատությունը առաջին համաշխարհային քերդերության հիմքերն են, որոնք ներկայացնե իր սենատը, 1920 թվականի մայիսի 11-ին ճանաչեց Հայաստանի Հանրապետությունը, Արևմտյան Հայաստանի տարածքին մեջ և ընդունեց Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահ Ուդրո Ուիլսոնի մանդատը, իրավարար վճիր դալու համար, որու մեջ նշված են Թուրքիայի և Հայաստանի պետության միջև միջազգային սահմանները։ Այս Հայաստանը թաշնակցային դերություններու կողմ է փաստացիորեն ճանաչված 1920 թվականի հունվարի 19-ին Փարիզի համաժողովին։ Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմ է փաստացի 1920 թվականի ապրիլի 23-ին և դեֆակտո 1920 թվականի մայիսի 11-ին Սանրեմոյի խորհրդաժողովին հաջորդող 1920-ի օգոստոսի 10-ին Սևրի մեջ կնքված խաղաղության պայմանագրի աջակցությամբ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որը հիմնվելով Բարոն Ռաֆայել Լեմգինի սահմանման վրա, հստակ ստորագրեց ցեղասպանության հանցագործության կանխարգելման և պատժման մասին կոնվենցիան, Արևմտյան Հայաստանի անունով ներկայացվեցավ հանուն Հայաստանի կոչմանը։ Ամերիկայի Միացյալ Նահանգները այսօր անկեղծորեն մերժեց աշխարհով այս անարդարության շարունակությունը և որոշեց իր վստահությունը տնել ցեզ պաշտպանելու համար այն արժեքներն ու առաքինությունները, որոնք նրան իսկապես քերդերություն թարցուցերեն։ Բարոն Նախակահ, մենք ցեղասպանությունը վերապրած ծերունդներ ենք, ովքեր այսօր կցանկանան տեսնել Ամերիկայի Միացյալ Նահանգները ծեր ղեկավարությամբ, հուսալով, որ Մոնտեվիդեոյի կոնվենցիային վերաբերող պետություններու օրենսդրության միջոցով հայ ժողովրդի իրավունքները կյանքի կկոչվին, և ընդունել համարձակ որոշում նախաձեռնել այս իրավական նյութի էկզեկվադուրան, որը կհամապատասխանի նախագահ Ուդրո Ուիլսոնի իրավարար վճիրին։ Բարոն Նախակահ, շնորհավորեմ ցեզ և բարեխիղճ ու աշխույժ ամերիկյան ասքին։ Մենք կառուցողական և եղբայրական ցեր կմեկնենք ցեզի, որպեսի մեր երկու ժողովուրդները անվտանգության հովանի ներքո միասին աշխատին և հիմքեր տնեն ողջ մարդկության համար, շատ ավելի լավաբակայի, գայունության և փառքավաճման համար։ Մեր գենետիկ ռեսուրսներու նկատմամբ ըլլանք հարկանքով և գործենք այնպես, որ այլևս երբեք մարդկանց բռնի դեղահանում կամ երկրի ժողովուրդներուն փնաչնչելու համակարգված ծրագիրներ դեղի չունենան։ Համոզված ենք, որ այսօր աշխարհի մեծ դերությունները հնարավորություն ունին ուղղելու անցյալի սխալները և ընդունելու խաղաղության հիմնարարը սկզբունքը որպես միջազգային իրավունք, առանց որու աշխարհը կվերածվեր փարփարոսությամբ կառավարվող քաոսի, որը այժմ կտեսնենք Արցախի Հանրապետության մեջ, որը դուժեց 44-օրյա թուրք-ադրբեջանական բանակի ռազմական հարձակումեն Սուրիայի ջիհադիստական հորդաներու աջակցությամբ։ Բարոն Նախակահ, մեզ իրավասություն տալով թույլ կտաք մեզ մեր ճակատագրային իրական պատասխանատվությունը ստանցնելուն, այն գցելով համաշխարհային ճակատագրին, որ ղեկավարներու իրավունքը այսօր թուք ունիք։ Գմախտեմ ցեզ շուտապույտ աբակինում, հարկանքով Արմեն Աբրահամյան, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանի 3 հայտարարեց քաղաքական կոնսուլտացիաները սկսելու և ազգային համացայնության իշխանություն ձևավորելու մասին հանուն հայրենիքի անվտանգության ու զարգացման և ժողովրդի բարօրության։ Դեղեցություններ կան, որ մինչ հայտարարությունը Արայք Հարությունյանը Արցախի մեջ համակորձակցության ցերկ մեկներ է նախկին իշխանություններուն, առաջարկել է մեկ կողմ թողնել նախկին ժամանակվա ունեցած բոլոր դարացայնությունները և լծվել մի փուր մնացած հայրենիքի ողնաշարն ուղղելու քորձին։ Մասնավորապես Վիդալի Բալասանյանին առաջարկվել է վերադառնալ նախկին ԱԱԽ քարտուղարի պաշտոնին, որմի անոր պաշտոնանգրին Բակոս Սահակյանը Նիկոլ Փաշինյանի հորդորով։ Նախագահ Արմեն Աբրահամյանը իր շնորհավորանքները փոխանցեց գեներալ Վիդալի Բալասանյանին, ով Քաչադեղյա գերեն սպասող գործի պատասխանատվությանը։ Western Armenia TV եթերով ԱՀՀ խորհրդարանի պատգամավոր Սիմոն Դարոնյանը վերլուծեց Արցախյան պատերազմենի հետ կառաջացած ներգաղթիճակը, խոսեցավ փախստականներու, դեղահանվածներու անոնց խնդիրներու, իրավունքներու մասին, Ադրբեջանի կողմի կրաված տարածքներու և անոնց պատմականորեն հայերու պատկանելիության մասին։
Western Armenia TV-ի եթերով Ադրբեջանի հարցերով փորձակետ Արմինե Ադիբեկյանը վերլուծեց Հայաստանի արտաքին և ներքին քաղաքական փոփոխությունները, ներգայի իշխանության վարած քաղաքականությունը, թիվանակի դագան սխալները։ Անդրադարձավ, թե ինչպես էր իրավիճակը Հայաստանի և Ադրբեջանի մեջ մինչև պատերազմի սկիզբը, այնուհետև ստորագրված հրաթաթարեն ետք։ Այն հարցին, որ հիմա և վերջը պիտի ընթանա ռեսուրսներ ու պատերազմ ու ակնհայտ է, որ թշնամին ռեսուրսներով կկերազանցե, որը պիտի լա մեր զենքը։ Պատասխանը հստակ էր, որ մեր զենքը պիտի լա միայն ուղեղը։ Թուրքիան թեմ հանդես կուկա հյուսիսատլանտյան դաշինքի սկզբունքներուն և կորձունեության այդպիսով բարակտելով դաշինքի միասնությունը։ Այս մասին ՆԱՏՕ-ի արտաքին գործերու նախարարներու հանդիպման ժամանակ հայտարարել է Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոն, գահաղորդել Athens News Agency-ին վկայագոչելով հունական թիվանակի դական աղբյուրները։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Պոմպեոն ՆԱՏՕ-ի համար անսովոր ելույթի մեջ նշել է, որ Թուրքիան թեմ է ՆԱՏՕ-ի սկզբունքներուն և կորձունեությանը, այդպիսով բարակտելով դաշինքի միասնությունը։ Մասնավորապես Պոմպեոն մատնանշել է Թուրքիայի սատրանքները արևելյան միջերկրական զովի, Լիբիայի, Սուրիայի և Արցախի մեջ, կսվի հաղորդակրության մեջ կփոխանցե դասը։ Սոֆեն Արմենիական գահայդարար է հայ միջնադարյան քրագանության 5 կոհարներու առաջիկա հրադարակման մասին։ Մեր նոր երկլեզու շարքին առաջին թողարկումներն են, որոնք կդեղատրեն փնորինակ հայերեն տեքստը ցախ կողմը, իսկ համը պատասխանանք լերեն թարգմանությունը աջ կողմը և կհրապարակվին 2020 թվականի թեկտեմբերի 1-ին։ Հրադարակված 5 գիրքերն են. Արիստագես Լաստիվերցիի «Պատմությունը», Մովսես Թասխուրանցի «Աղվաններու պատմությունը», Մաթեոս Ուրհայեցիի «Ժամանակակրությունը», Սմբաթ Սպարաբեդի «Ժամանակակրությունը», Քրիքոր Ագներցիի «Պատմություն ասկային նեդողացը», այս գիրքերը կանտրադառնան Հայաստանի և Մերձավոր Արևելքի պատմության կարևորագույն թրվակներուն, ներառյալ մոնղորներու և սելջուկներու արշավանքները, Անի Յանգումը, Մանազգերդ ճակատամարտը, Խաչագրած արշավանքները և այլն։ Անոնք նաև կբարունագեն դիագություններ հայ մարդապանության և պանահույսության մասին և անքնահատելի քոհարներ կհամարվին։ Այս գիրքերը պետք է յուրաքանչյուրը ըլլա հայի քրատարանի անփոխարինելի մասը։ Գիրքերը հասանելի են Amazon գայքին։ Լրացուցիչ դիագություններու համար այցելեք Սոֆեն հայկական քրատարանի գայքեջ։ 2020 թվականի նոյեմբերի 30-ին շրջանառության թրված է 3 նամականիշ, նվիրված պատմամշակութային հուշարձաններ։ Հայաստանի պատմամշակութային հուշարձաններ թեմային նամականիշներու հետ միասին Հայ Post PBN թողարկել է նվիրատվության կտրոն։ Կտրոններու վաճարկ են կոյացած հասույթը գուղվի Հայաստանի պատմամշակութային հուշարձաններու պահպանմանը։ Նամականիշերու վրա պատկերված են Վայոցորի մարզի Ագարագացորի կամուրջը, Շիրակի մարզի Մարմաշենի վանքը, Շիրակի մարզի մեջ գտնվող Երորքի դաճարը։ Այս ծրագրի նպատակն է նպաստել առավել վտանգված պատմամշակութային հուշարձաններու պահպանությունն ու հանրահռչակումը, ապահովել հանրության ներգրավվածությունը և Հայաստան ժամանող հյուրերու մասնակցությունը պատմամշակութային ժառանգության պահպանության ուղղված շանքերուն։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք նու բարավանդական երգ ու բարի համույթ։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի պետական հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։